Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռևյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ռեժիսոր մուլտիպլիկատոր Դավիթ Սահակյանցին։ Բարև ձեզ, պարոն Սահակյանց, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյանց, Արցախում իրավիճակը ծայրահեղ ծանր է, եւ այսօր ամենից շատ հնչող հարցերն են, ինչպես օգնել Արցախի մեր հայրենակիցներին եւ ինչ անել Արցախը հայկական պահելու համար, ինչպես դա անել։ Դուք այս հարցերի շուրջ ինչ մտորումներ ունեք։ Ամեն անգամ, երբ ես այդ հարցի շուրջ եմ մտածում, ես գալիս եմ մեկ եզրահանգման, որ կամ մի խոչընդոտ, որևէ բան դեպի դրականը փոխելու Արցախում, դա ներկայիս իշխանությունը, որը թույլ չի տալի, ոչ մի լծակ չունեն առողջ ուժերը, որոնք կարողանան Արցախի հարցը գոնե ինչ-որ մի ձև լուծում գտնել։ Այսօր բոլոր բանակցային պրոցեսները, ամեն ինչ գտնվում է այն իշխանության ձեռքում, որ մեկ նպատակ ունի՝ հանձնել Արցախը, ինչ որ երկար տարիներ երազել են, հանձնել Արցախը իրենց պատկերացնում տիրոջը, հա, որին իրանք նշանակել են, իրանք իրանց մեջ պայմանավորվել են ով է տերը լինելու Արցախի։ Եվ դրանով փակել ուղղակի այդ հարցը, ինչը որ իրենք ներսում կարծում եմ այդ հարցը արդեն շուտ բանից լուծել են, իրենց համար գոյություն չունի Արցախ, հիմա ինչ որ ֆորմալ բաներ են մնացել, որոնք որ պետք է ուղղակի իրականացնեն, ինչ-ինչ պատճառներով ուշացնում են, միգուցե այլ ակնկալիքներ նաև ունեն, վախ ունեն, որը կարծում եմ շատ բնական է, որտեվ եթե վերջնականորեն այդ հարցը լուծվեց, կարծում եմ շատ լուրջ խնդիրների առաջ կկանգնեն, այդ իսկ պատճառով էլ ստերուտի չեն շտապում։ Մի խոսքով, կամ մեկ խոչընդոտ Արցախի բլոկադան բացելու, Արցախի շուրջ բանակցություններ սկսելու նոր էտապից, նոր դաշինքներ նույնիսկ կազմելուց, կամ մեկ խոչընդոտ, եւ դա ներկայիս իշխանությունն է եւ նրա դրածոները Արցախում։ Արցախի նախագահին էլ նկատի ունեք, նստածույցը ինչ է փոխում նրա այս իրավիճակում, սա շոու է թե դա իրականությունից փախչել է։ Եվ այն պարագայում կամ մեկ ըստիս եւ շատ-շատերի, եթե պատճառն ես ուզում գտնես եւ դրան համար էլ նստում ես, նստածույց ես անում եւ այլն, կամ մեկ պատճառ եւ բարի եղի բարձրաձայն ասել դա, այսինքն որ ստերեվույթը լավ սերտ կապված ես այն իշխանության հետ, որը այսօր հանձնում է այդ Արցախը, ապա շատ դժվար է իհարկե խոստովանել, որ այո, ես այն հանձնողներից եւ Արցախը դավաճանողներից մեկն եմ։ Դրա համար ինչ որ իլյուզիա է ստեղծվում պայքարի, ինչ որ անիմաստ նստածույց, առանց մատնանշելու, թե ինչն է պատճառը, որ այսօրվա օրով Արցախի նախագահան, մենք չենք պատկերացնի երբևէ 30 տարվա ընթացքում, որ նախագահան Արցախի պետք է ինչ որ ծայրահեղ մեռանեն, նստածույց լի, վերացվի այդ ամեն ինչը, եւ պարլամենտում խոսածվի եւ բարձրաձայնվի, որ դարերով ապրել ենք ազերների հետ, եսիմի այդ աննորմալ իրավիճակ է, եւ այն ինչ որ սա կատարվում է, դա ասում եմ իմիտացիա է պայքարի, ռեալ պայքար ես այնտեղ չեմ տեսնում, կա մեկ պայքարի ձև, դա ձեր ազատվելն է ներկայիս իշխանությունից եւ նոր բանակցող նշանակել, գտնել, որը կարողանա այդ ուղակից դուրս գալ։ Իրենք էլ խոստովանում են, որ ունակ չեն անվտանգությունն ապահովել երկու հայկական պետությունների, ձեզ համար հասկանալի է, թե այդքանից հետո ինչու են շարունակում մնալ իշխանության։ Որտեվ պետք է պատասխան տանեն ամեն ժամանակ, որ ինչին բերել են, եւ այդ ժամանակ, եթե խոստովանում ես, որ դու ունակ չես, ապա պետք է տեղը զիջես, իսկ այդ դեպքում, եթե դու զիջեցիր քո տեղը, դու բնականա կգան այն ուժերը, ովքեր որ կհարցնեն քեզանից եւ դեմդ կոպիտ ասած կբերեն, են ամեն ինչ որ արվելա։ Դրա համար մաքսիմալ կարելի է բերել այն վիճակի, որ մեղավորների քանակը միայն ավելանա, դրանով մասնակից եւ հանցակից դարձնել հասարակությունը, մտավորականներին, էլիտան բանակը, բոլորին սարկես մեղավոր, որ կարողանաս պլստաս ստերեվույթի այն պատժից, որը որ բնական պետք է լինի եւ լինելու համոզված եմ։ Ժողովրդին մեղադրելն էլ է այս կոնտեքստում տեղավորվում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին օրերս, երբ որ հարցազրույցի ժամանակ հարցնում էին, ինչու եք դուք մինչեւ հիմա այդ պարտությունից հետո շարունակում ղեկավարել, նա ասաց, որ ժողովուրդն է ընտրել։ Նախ դարել եմ մանիպուլյացիա, որովհետեւ ժողովուրդը չի ընտրել քեզ Արցախը հանձնելու, դու լրիվ այլ խոստումներով էիր գալի ընտրությունների,
թե հասկացող մարդիկ հասկանում էին, որ դա այդպես չէ, որ նա պատրաստ չէ Արցախը փրկել, որևէ կարգավիճակ տալ Արցախին, նա պատրաստում էր հանձնել, բայց հասարակության մի մասը հավատում էր, որ նա կարող է կամ ուզում է կամ ցանկություն ունի ինչ որ մի բան անել ի նպաստ Արցախի կարգավիճակի, դրանով խապելով, մանիպուլացնելով հասարակությանը, նա վերընտրվեց, թեպետ ես չեմ հավատում, որ նա վերընտրվել է, ես կարծում եմ, որ համոզված եմ դրանում, որ սարսափելի ֆալսիֆիկացիաներ են տեղի ունեցել եւ միջազգային կոնսենսուս ինձ դրա համար էլ ուղակի կար, որ Նիկոլ Փաշինյանը պետք է մնա այստեղ իշխանության, աչք փակվեց ամեն բոլոր այն համոզված եմ խախտումների, ընտրությունների ժամանակ եւ նրան վերընտրեցին այն խաղացողները, ովքեր որ այստեղ հարց են լուծում, դրա համար դրան չեմ հավատում եւ այո, նա խապեց հասարակությանը եւ դրանով էլ պայմանավորված է, որ այսօր վայրը ռեյտինգը սարսափելի անկում է ապրել, որտեղ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ երկրորդ անգամ գնացին ու ընտրելու, հասկացան, որ նա կրկին խապել է։ Եվ սոցհարցումներն էլ ցույց են տալիս, որ Արցախի հարցում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ժողովուրդը կողմ չէ ի վերջո։ Այո, դա ցույց է տալի հավաքվեի նաեւ հայակվեի ձայների թիվը, դրա մասին խոսում են նույնիսկ իշխանամերձ սոցհարցումներ, միջազգային այլ հարցումներ, ամեն ինչ խոսում են դրա մասին, որ նա չունի այն լեգիտիմությունը, այս հարցում գոնե, չեմ ասում մնացած բոլոր հարցերում, թե իմ համար ինքը առհասարակ ոչ լեգիտիմ պերսոնա է, մեր հասարակության համար լեգիտիմ չի, մեր պատմության համար լեգիտիմ չի, մեր ապագայի համար լեգիտիմ չի, կատեգորիկ չեմ ընդունում իրան որևէ այլ կարգավիճակում, բայց թեկուզ գոնե Արցախի հարցում նա լեգիտիմ չունի այս կամ այն ձևով լուծել այդ խնդիրը։ Ինքն էլ է ասում, ասում է, ես Արցախյանից բանակցելու իրավունք չունեմ, այսօրվա ասուլիսին էլ էր այդ մասին խոսում, բայց գնում է եւ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմը, հայտարարում է եւ ասում է եւ հայտարարում է թե պարլամենտում, թե այստեղ, թե այնտեղ, որ այո, ես նա տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում եւ գնում բանակցում է թե Բրյուսելում, թե Մոսկվայում, կանոնում ասում է ինչ կապ ունի, որտեղ են բանակցում, բայց դու նոր ասում ես, որ չես բանակցում եւ իրավունք լեգիտիմ էլ չես, կամ իրավասություններ չունես բանակցելու։ Խճճվել է Նիկոլ Փաշինյանը իր իսկ այդ մանիպուլյացիան։ Ես հույսով եմ, որ իր ամոթ իստերիկա է եւ պանիկա է, որտեղ նա էլ է հասկանում, որ ինչ որ ծուղակում է գտնվում եւ փորձում է ինչ որ ժամանակ շահել ըստ երևույթի, կամ գարանտիաներ ստանալ, ինչը որ կարծում եմ դեռ վաղուց է այդ պրոցեսը իր մոտ, եւ ես ասում եմ, որ գարանտիան ինքը ուղղակի ուզում է ստանալ, որ չեն հրապարակվի այն պայմանավորվածությունները, որոնք որ նա ձեռք է բերել թշնամիների հետ, ես կարծում եմ այդ դրա գարանտիաներն են, որ դա չի հրապարակվի եւ երբեք ոչ մեկ չի տեսնի, թեև դա իմ կարծիքն է, բայց կարող եմ իրան ասել, որ դա այդպես չի լինելու եւ վերջի մենք ճշմարտությունը բոլորս կիմանանք։ Արդեն ըստ էության շատերը գիտեն ճշմարտությունը։ Իրենց հիմնական թեզը որն է, քանի որ նաեւ հայակվեին անդրադարձակ, ցանկացած նախաձեռնության դեպքում ասում են որևէ բան մի արեք, թե չէ պատերազմ կլինի, եւ ժողովրդին սպառնում են պատերազմով։ Սա ահաբեկչություն չէ տեղեկատվական ժողովրդին։ Իհարկե, պլյուս պահպանելն է այն իներտ իրավիճակը, ճաշչային իրավիճակը, որը ի դեպ նաև զուգորդվում է այդ փառատոնների անցկացմամբ, վարթաբարներով եւ այլն, այսինքն ստեղծվում է իլյուզիան, որ ամեն ինչ լավ է, բայց ճահճացում է ինքը իրանով ընդհանուր բոլոր process-ների եւ որևէ պայքարի ձև եթե չկա, ապա այսպես ասեմ, եթե ինչքան քիչ պայքար լինի այն գաղափարի, որոնք որ առաջ են, այն թեզերի, որոնք որ իրանք առաջ են տանում, այդքան իրանք ավելի շատ կարող են արտաքին հարթակներում ասել, որ հասարակությունը համաձայն է ինձ հետ, մաքսիմալ իրանք պետք է դա վարկաբեկեն եւ վախեցնեն հասարակությանը, որ ցանկացած քայլ, որը որ արվում է Արցախը հայկական պահելու, կբերի այս կամ այն պատերազմի արճակատման եւ այլն եւ այլն, իհարկե պետք է վախեցնեն հասարակությանը, որ հասարակությունը գնա եւ գարեջուր խմի հրապարակում, այլ ոչ թե պայքար մղի այն ամեն ինչի դեմ, ինչ որ նրանք փաստացի գործել են։ Այսինքն իրենք են վախենում այդ հակակայլերից իրականում։ Կարծում եմ այո, որտեվ չի կարող չլինել հակակայլ, եւ ինչքան որ այդ են դեպքերից է, որ ինչքան ավելի ծանր են արձագանքում, ուրեմն այդքան ճիշտ ուղի վրա են կանգնած, եւ եթե այդ process-ը որ կատարում եւ իրանք այդպես վարված են կոպիտ ասած այդ process-ներից, նշանակում է, որ ճիշտ թիրախին է խփում եւ ճիշտ տեղին է այդ ամենիչը։ Տեսեք, իրենց մյուս թեզն էլ այն է, որ մենք
թույլ երկիր ենք, մենք ռեսուրսներ չունենք, մենք չունենք դաշնակիցների տարբերություն Ադրբեջանի, որի թիկունքին Թուրքիան է կանգնած, եւ մեզ այլ բան չի մնում, քան համաձայնել Ադրբեջանի պահանջներին եւ գնալ այդ խաղաղության դարաշրջանին։ Մի տարբերությամբ, որ ոչ թե պետությունն է թույլ եւ ազգն է թույլ եւ հասարակությունն է թույլ, այլ իրանք են թույլ եւ իրանք են թույլացնում, այսօր շարունակում են թույլացնել բոլոր անինստիտուտները, որոնք որ պետք է հզորացնեն Հայաստանը։ Այդքան բան։ Եվ նույն, եթե դաշնակիցների մասին է խոսքը գնում, ապա այս իրավիճակում, եթե աշխարհը բաժանվում է այսօր ինչ-որ դաշնակիցների, ինչ-որ բևեռների այդ ամեն ինչը բաժանվում աշխարհը եւ իրականում նոր աշխարհակարգը ստեղծվում, պետք է ճիշտ կողմնորոշվել եւ հասկանալ այդ դեպքում քո գոյաբանական հարցը, որ լուծես, որ դաշնակիցների հետ պետք է կարողանաս դա անել, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեկ բևեր եւ դա օրինակ արևմուտքն է, ապա մենք ցույց ենք տեսնում ենք, թե վերաբերմունքը առհասարակ Արցախին եւ հայությանը ինչպիսինն է արևմուտքի կողմից, դա ընդ որում մենք պահանջում ենք, որ մեզ ուշադիր լինեն, մեզ փրկեն, օգնեն այն բևերի այն երկները, որոնք որ ստեղծվել են ցեղասպանությունների վրա, խոսքը գնում է թե անգլոսաքսական երկրներ, թե ֆրանսիան լինի, դա եվրոպան իր բուն արկառից բուն իմաստով ամբողջությամբ, որոնք որ միմյան գենոցիդների վրա են կայացել եւ այսօրվա իրենց գոյությունը պայմանավորված է հենց դրանով, գրավելով եւ ոչնչացնելով աշխարհ մոլորակի երևի 80%-ը, մենք այսօր անցից կարեկցանք ենք սպասում, ինչ որ աբսուրդ է, եւ բոլոր շահերը նրանց այսօր նրանում են, որ այստեղ լինի մաքսիմալ Թուրքիայի ներկայացություն, որը որ իրենց գլխավոր դաշնակիցն է այս ռեգիոնում, եւ նրա սատելիտը ինչ որ մի հորինված Ադրբեջան, որը որ պետք է կատարի նաեւ այն ֆունկցիաները, որոնք որ կպահանջեն իրանցից, եւ այն պահին, երբ կլուծվի Արցախի հարցը, լուծվի ի նպաստ Թուրքիայի եւ Ադրբեջանի, այդ պահից սկսած Ադրբեջանը կկարողանա շատ ավելի զորեղ դառնալ, վերջնականորեն կկայրի կամուրջները այն բևեռի հետ, որը որ ներկայացնում են Ռուսաստանը, Չինաստանը եւ Պարսկաստանը, եւ ամիջապես կդառնա մի մասնիկը այդ զինանոցի արևմուտքի, եւ դրանով էլ կդառնանք մենք այդ, բայց մենք ուղղակի այնպիսի դիրք ունենք աշխարհագրական, որ մենք ոչ մի ֆունկցիա չենք էլ կարող ունենալ, մենք ուղղակի կծորտ ենք դառնալու, մենք դառնալու ենք այն փոքր ինչ որ զանգված բիոմասա, որը որ կծառայի մեկ նպատակների, եւ դա տոտալ լիբերալիզմի դիկտատուրան է եւ լիբերալիզմի ծաղկունքը։ Բայց այս ընթացքում միայն Իրանն են ոստանում այս ամբողջ գործընթացներին։ Մենք նման հայտարարություններ միայն Իրանից ենք լսում։ Ռուսաստանի կողմից չկան հայտարարություններ։ Ռուսաստանը կարծում շատ ավելի, այնքան սխալ բաներ է արել Ռուսաստանից, կարծում այս ժամանակը 18 թվականից սկսած։ Բայց դա ամեն դեպքում այսօրվա օրով մեզ Պարսկաստանի հետ կապող եւս մեկ ուղակներից մեկ կարող է հանդիսանալ հենց Ռուսաստանը։ Եվ ուզենք թե չուզենք, բայց եթե մենք չենք ուզում դառնալ վիլայետ եւ բարիզ բուն իմաստով, ապա մենք պետք է ուղակի այն աստիճան ենք հասել, այն աստիճան ենք մեր ստատուսը եւ մեր դիրքը կորցրել աշխարհում, որ մենք ստիպված ենք այսօր փրկվելու համար ընտրել այս կամ այն կարգավիճակը։ Եվ այդ դեպքում ես կարծում եմ ավելի լավ գոյաբանական հարցն է դա լինել դաշնակից Իրանի Ռուսաստանի հետ, քան վերջնականորեն հանձնվել Թուրքիային եւ դառնալ դրա մասնիկը։ Իդեպ մենք խոսեցինք այդ պարտվողականության քարոզի մասին, այնպես չէ, որ իշխանություններն ասում են, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո խաղաղություն լինելու է։ Նույն Նիկոլ Փաշինյանն ասում է, որևէ երաշխիք չկա, որ դրա ստորագրումից 30 րոպե հետո պատերազմ չի սկսվի, եթե օրինակ չլինեն միջազգային երաշխավորներ, բայց նաև նշում է, որ այնպես էլ չէ, որ բոլորը խանդավառված ուզում են երաշխավոր կանգնել այս գործընթացում։ Դա մասն էլ խոսեցինք, որ չկա որևէ միջազգային պարտներ, որը որ ուզում է որ այս հարցը լուծվի ի նպաստ հայության։ Չեն կարող, մեզ չի ներվել այն փաստը, որ մենք ունենք երկու պետականություն, երկու պետություն։ Մեզ այդ փաստը աշխարհը չներեց եւ մաքսիմալ պատժում է մեզ այսօր այդ փաստի համար։ Ուզում եմ հասկանալ այս իշխանությունների մոտիվացիան, որն է այդ պարտվողականության քարոզը։ Միմիայն ես ուրիշ մոտիվացիա չեմ տեսնում։
Բայց եթե պետությունն են կորցնում, իրենք որտեղ են նշանակվում։ Այն փոքր հատվածը, որտեղ իրենք կնշանակվեն պետությունը կորցնելուց հետո, դա էլ կլինի իրենց մաքսիմումը, իրենց ավելban պետք չէ։ Իրենց Արցախ այցելել պետք չէ։ Իրանք իրանք Սյունիք կամ այլ կամ Ջերմուկ այցելել պետք չէ, նրանք Դիսնեյլենդներ ունեն այցելելու համար։ Փոքր մի հատ հատված լինի, ինչ որ կմնա Հայաստանից, Երևանի շրջակայքով իր փառատոններով, իր ամեն ինչով, մնացած բոլոր վայրկները դրսում կլինեն եւ նրանք կվայելեն, նրանք փաստը ցույց է տալի, որ այս հասարակությունը իրենց անընդունելի է, իրանք ատում են հայ հասարակությունը, որը որ ապրում այս հողին։ Իրանք ինչքան ավելի քիչ լինենք, այդքան ավելի քիչ պատասխան, այդքան ավելի քիչ մարդու առաջ պետք է պատասխան տան։ Ինչքան մինիմում մնա մեր երկրից, այդքան իրանք մաքսիմումն է։ Դա է իրանք պետք։ Եվ վերջ-վերջո ինչ է իրանք պետք՝ ուտել, լափել, լակել, հանգստանալ, այդ ամեն ինչը իրանք ուրիշտեղ են իրականացնելու։ Իսկ այստեղ այս հատված իրանք պետք է լինելու, շրջապատված, չգիտեմ, Թուրքիայի թե Ադրբեջանի ոստիկանությամբ, թուրք էլեկտորատ, որը իրանք փորձում են բերել Հայաստան, որը հետո տարի մի քանի տարուց ուղղակի մեծամասնություն կդառնա այստեղ, եւ դրանով իրենց հարցը լուծել, որտեղ դա է իրանց նպատակը դա է։ Ինչ անելիք ունի էլիտան այս իրավիճակում։ Հասկանալ է էլիտան ով է, որտեւ եթե օրինակ ինչի եմ անընդհատ այդ փառատոնային փաստը հիշեցնում, որտեւ շատ ինչ որ շատ այդ ամեն ինչ այսօր կատարվում, եւ երբ պետությունը կարեկցանքի եւ աջակցության այդ ուղղակի ակամուժները արել է եւ մաքսիմալ փորձում է հասարակությանը ցույց տալ, որ ամեն ինչ նորմալ է եւ կապ չունի, որ Արցախում մարդիկ սովամայն լինում, չկա դեղուրայք եւ այլն եւ այլն, սարսափելի ճգնաժամ է, հասարակությանը դրանից փոկելու ստիպում է, սկսում է կազմակերպել ինչ որ փառատոնային, ինչ որ ֆեստիվալային երկիր է սարքում, որտեղ հասարակությունը տժտժում է եւ ուրախանում այն ամեն ինչին, գարեջերիով, չգիտեմ, այնտեղ համերգներով եւ այլն եւ այլն։ Մաքսիմալ ինչ որ անհասկանալի ինչ որ ինստասամ կա, ասենց ինչ որ մարտիկ են գալի մեր մոտ, որ անում են համերգներ, կազմակերպում են, մասնակցում են այդ համերգների, եւ այդ դեպքում, երբ որ պետությունը չի կատարում այս ֆունկցիան, որ Հայաստանի հասարակությունը մտահոգված լինի այն բոլոր խնդիրներով, որոնք ռեալ գոյություն ունեն, երբ որ դա չի անում, դա պետք է անի հենց այդ էլիտան, որը որ հետո բեմ է բարձրանում եւ մասնակցում է համերգների, եւ եթե չի անում, կրկնվում պետությունը, ու իշխանությունները դրանով չեն զբաղվում, ապա այստեղ պետք է էլիտան իր խոսքը ասի եւ ասի՝ մի ոպե, մենք այս ժանտախտի ժամանակ այդ խրախճանքի մասնակիցը չպետք է լինենք, պետք է էլիտան հասկանա, որ մենք այսօր դառնում ենք այն մի ընդհանուր սարսափելի անճորնի process-ի, որը որ կատարվում է մեզ մոտ, այսօրվա էլիտան բեմ բարձրացող, երկող եւ այլն, կազմակերպող այդ համերգները, այդ ամեն ինչը, նրանք մասնիկն են դառնում այդ ընդհանուր մղձավանջի եւ նպաստում են նրան, որ հասարակությունը իսկապես զոմբիացման այդ process-ում չտեսնի այն բոլոր սարսափելի բաները, որոնք որ կատարվում են, եւ եթե դա է էլիտան, ապա նա պետք է հասկանա այդքանը գոնե։ Քաղաքական էլիտայի անելիքը ո՞րն է։ Ես արդեն չգիտեմ քաղաքական էլիտայի անելիքը ո՞րն է, որովհետև ելի եմ ասում, մեկ լուծում կա, այդ լուծումը դեռ չի գտնվել, ու ես կարծում եմ ցանկացած ռեալ անդիմադիր ուժը հասկանում է ինչն է պատճառը եւ ինչ է պետք անել այդ հարցում։ Փառատոնների վերաբերյալ ասում են, ժողովուրդը ստրեսի մեջ է եւ սա որոշակիորեն իրեն ստրեսից հանելու միջոց է։ Այդպես են արդարացնում հիմնականում։ Դե դրանով էլ պետք է արդեն, դրանով էլ պայմանավորված է ըստ իրանց։ Իհարկե դրանով պետք է իրանք ավարտվի, բայց դա էլ չէ, ավելի մեծ, այդ գիտեք ինչն է, նման ինչ որ պլասեբո են տալի, այն փուչիկ դեղ է, որը որը ասում են, այս հիվանդությունով դու հիվանդ ես, արկես այս հաբը, եւ դու լավ կզգաս։ Մարդը պլասեբոն կուլա տալի եւ ինքն իրան համոզում է, որ ինչ որ մի բան իր մոտ փոխվել է, չէ, այդպես չէ, ընդհակառակը ավելիա ծանրանում այդ հիվանդությունը, ավելի սարսափելի է դառնում։ Արդյոք այս իրավիճակում բոլորը չպետք է հստակ դիրքորոշում հայտնեն, գոնե Արցախի հետ կապված որևէ արդարացում ունի մտավորականների կամ ժամանակ առ ժամանակ ակտիվացող քաղաքական գործիչների լրացում։ Ոչ, դա խոսում է նրա մասին, որ մենք ինֆանտիլ վերաբերմունք ունենք
եւ պարազիտների պես ենք այսօր մեզ պահում, մեր իսկ հարազատ հողում։ Մենք դրա իրավունքը չունենք, մենք իրավունք չունենք մեզ այդպես դրսևորել, մենք պետք է խոսենք եւ մենք պետք է հասարակությանը փարոս հանդիսանա այն էլիտան, որը որ պետք է ասի մի րոպե չափալախներով արտնացնի նույնիսկ հասարակությանը, թեկի դեպի այն կողմ, որտեղ այրվում է մի ամբողջ հանրապետություն եւ քո հայրենակիցներն են այսօր այնտեղ այրվում։ Դա է ֆունկցիան էլիտաների ցանկացած քաղաքական, մշակութային, սպորտ, ինչ ուզում են լինի։ Եթե դու մասնիկն ես, եթե քեզ ռուսերենում «Ատաժդիստվելայեշ», այսինքն քեզ նույնն ես համարում այդ ժողովրդի հետ, եթե դու քեզ կապում ես այդ ոչ թե պարազիտի պես ուղակի ապրում ես, դու պետք է մաքսիմալ այդ վերադարձնես այն ամեն ինչ, ինչ որ քեզ տվել է հես հասարակությունը, պետությունը, պետականությունները, տարբեր ժամանակների պատմությունը, դու պետք է վերադարձնես այդ գաղափարներին, որոնք որ սնել եւ կերտել են քեզ։ Փորձեր եղան նախորդ տարիներին, թեկուզ դիմադրության շարժումը, բայց ամենքեր փորձեցին վարկաբեկել բոլոր ուղություններից, այդ թվում այսպես կոչված fake ընդդիմությունը։ Դա էլ է process, բայց դրանում էլ պետք է, կարծում եմ, պինդ մնալ եւ չկոտրվել եւ շարունակել այդ պայքարը, որտեղ այլընտրանք մենք ուղակի չունենք, մենք այլ երկիր չենք ունենալու եւ եթե մենք ներկայիս իշխանությունների պես չենք պատրաստվում ապրել վիլայեթում, բայց հանգստանալ Նիցայում, դու մենք պետք է դրա դեմն առնենք իհարկե։ Փողոցային պայքարով է հեռացվելու այս իշխանությունը, թե ինչ-որ այլ տարբերակներ եք տեսնում։ Ես կարծում եմ, որ արդար կլինի, որ փողոցով այդ հարցը լուծի։ Իրենց պարագայում դա պետք է փողոցով եւ դա պետք է շատ շատ զորեղ պայքար լինի հենց փողոցում։ Նրանք պետք է նույն պատասխանը ստանան, ինչով եկել են։ Դա իմ կարծիքն է։ Իսկ հասարակությունը ես անընդհատ վերջերս եմ մի օրինակ բերեմ 70-ականներին մի սեկտա կար, ոնց էր կոչվում, անունը մեր գալիս էի Վելինաց մասին եմ մտածում, մոռացա, մի խոսքով սեկտա կար, որը որ հարավային Ամերիկա տեղափոխվեց, Ամերիկայից, երբ որ արդեն սկսեցին իրենց հետևել, որտեղ տարբեր գործողություններ են անում սեկտան եւ անգան արդեն ՖԲՌ-ի աչքի տակ եւ ստիպած են գաղթել։ Մի խոսքով ես երկար չպատմեմ, կար մի սեկտա, որը որ այն պահին, երբ որ հասկացա, որ իրենց վերջը գալիս է, քահանան գլխավոր հազարից ավել մարդու ստիպում է սկզբից թույնել իրենց երեխաներին, հետո թույնվել եւ դա համարվում է սուիցիդի ամենամեծ համանասարսափելի դեպքերից մեկ պատմության մեջ, երբ որ հազարավոր մարդիկ պատրաստ են եղել իրենց երեխաներին եւ նույնիսկ իրենց սպանել միայն մի քանայի քարոզի պատճառով։ Դա բնական է, որ այդ քարոզը տարիներով է տևել։ Այսինքն հասարակությունը, այդ հասարակությունը պատրաստ է եղել սպանել ինքն իրեն եւ իր երեխաներին միայն այն մի գաղափարի մասին, որը հիվանդ երևակայություն ունեցող մարդը բերեց իրենց առաջ։ Դա պատմական փաստ է եւ հազարից ավել զոհ եղավ։ Հիմա դա պրոյեկտելով մեր իրականությունը։ Դրա մենք նույն վիճակում ենք գտնվում։ Մենք այսօր պատրաստ ենք թույնել մեր երեխաներին եւ ինքներս մեզ միայն ինչ որ մի գաղափարի հետեւից գնալու, որը իդեպ փուչիկ է, ինչպես եւ այդ դեպքում, այդ սեկտայի դեպքում։ Մեզ այսօր ասում են, որ կուշտ փոր ունենալը դա ամենագլխավոր բանն է, ինչ որ ձեզ պետք է, դրա համար հարցազրույցը այսօր նա սկսում է նրանից, որ պատմում է ինչ որ աճերի եւ այլն, ինչ որ։ Բայց քիչ չեն այդ ձեր ասած սեկտայի հարող մարդիկ։ Ես կարծում շատ են, ըստեղ ուղակի եմ ասում ճիշտ ուղղորդելու եւ գոնե սեկտայից այդ մարդկանց աղանդից փոկելու, նիկոլիզմի այդ աղանդից մարդկանց փոկելու համար դա լուրջ աշխատանք է պետք եւ եթե թեկուզ վաղը Նիկոլ Փաշինյանը էլ չլինի իշխանության, process-ը միայն պետք է շարունակվի եւ այդ գաղափար այդ սարսափելի դատարկությունը ինքը իրանով պետք է հասարակության մեջից ուղակի հանել այդ ամեն ինչ, որովհետեւ դա նստած եւ լավ խորն է նստած մեր մեջ։ Դա ինչի հետևանքով է։ Երկը չսիրելու, կարծում եմ առաջի հերթին։ Ուղակի վերաբերվելու կրթության։ Դե բնական դա էլ է, կրթությունն էլ եւ ամեն ինչն է գալիս դրանից, որ վերաբերում ես երկրին, ոնց որ ժամանակավորի չկացարան։ Տպավորությունը, որ մի քիչ տրանզիտ զոնա ենք, մարդիկ ստեղծվում են նրա համար, որ ստեղ չապրեն։ Ինչը որ պետք է հակառակ լինի, պետք է ծնվես այստեղ եւ պահես ես ամեն ինչը։ Մենք անընդհատ Իսրայելի օրինակն ենք բերում, այնտեղ իրենց համար առաջնահերթ դա պետականությունն է եւ այն հողն է, որի վրա իրանք ապրում են։
եւ իրանք ամեն ինչ անում են նրա համար, որ այդտեղ լինի։ Բայց իրենք հզոր համայնք է եւ ծառայում են հանուն Իսրայելի։ Իհարկե, այսինքն մենք էլ պետք է նույնը, այդ մոդելը մեզ մոտ էլ պետք է աշխատի։ Իհարկե մենք այն հնարավորությունները միգուցե եւ չունենք, ինչ որ ունի Իսրայելը, բայց եթե դու այդ ուղղությամբ աշխատում ես եւ անընդհատ փորձում ես այդ զարգացնել եւ սփյուրքը ոչ թե կովիպես կթես, այլ հակառակը ամեն ինչ ստեղծես նրա համար, որ ինքը ցանկություն ունենա բերել եւ ներդնել այս երկրում, այն երկրում, որի պատճառով նա կարող է հետո գլուխը բարձր քայլել այլ երկրներում, այդ նույն մեթոդոլոգիան պետքա ստեղ կիրառվի, ինչը որ եթե արվելելա շատ թերի արվել, եթե մենք այսօրվա օրը ենք ասը, եւ ստեղ մի բան կա, որ այս ամեն ինչի պատճառը նա է, որ մենք Հայաստանը անկալում ենք որպես ժամանակավոր կացարան։ Բայց մյուս կողմից սփյուրքից կարծես թե վախեր ունի այս իշխանությունը, որովհետև տեսնում ենք տարբեր գործիչների մուտքն են արգելում Հայաստան, տարբեր խժդժություններ են հենց ներսում համայնքներում հրավիրում։ Նո, իրանք էլ են պայքարում, բնական է, որ իրանք պետք է այդ ամիջը փորձեն վերացնել, ուրիշ հարց սփյուրքը կդիմակայի թե ոչ։ Եվ ես հույս ունեմ, որ կդիմակայի անպայման եւ այն գիտակից հատվածը սփյուրքի, որը միանշանակ հասկանում է եւ հասկանում էր 18 թվականից դեռ ինչ է կատարվում, ես չեմ ասում այն սփյուրքի ներկայացուցիչներին, որոնց որ նույնիսկ զուշացնում ենք, թե ինչ է սպասվում նրանց իշխանության գալու ժամանակ, եւ նրանք էլ շատերը կարծում եմ արդեն շատ լավ հասկանում են ինչի մասին է խոսքը գնաց եւ այն ժամանակ եւ հիմա մենք այսօր պատմական շանս ունենք որևէ բան փրկելու, եթե բաց թողեցինք, ապա թող դա ուղակի բարեր չհնչեն, դա իսկապես վիլայաթացում է լինելու Հայաստանը։ Այստեղ մեզ մեկ ոչ մեկին պետք չէ լինելու, սրբելու են տանեն ուղակի։ Իրանք ինչքան քիչ հայկական հարցը շարունակում են իրանք լուծել Թուրքիայի մասին խոսքը։ Իրանք այդ հարցը 100 տարի է իրանք ոսկորեն բգներին կաննած էր, իրանք պետք է այդ հարցը լուծեն եւ դրանք այդ ուղությամբ են գնում եւ փրկվելու համար պետք է ճիշտ կողմնորոշվել եւ ճիշտ եզրակացություններ անել և ռեստարտ անել հասարակությունը եւ պետությունը ռեստարտ անել եւ նոր ռելսերի վրա դնել, որ կարողանանք գոնե կենթանի մնալ այս տարածաշրջանում։ Իդեպ այս մասին մենք նախկինում առիթներ ունեցել ենք խոսելու արվեստի եւ մշակույթի ոլորտի ձեր գոհեկաների հետ կապված, որոնք ասում են, որ քաղաքականությունը չեն խառնվում այն դեպքում, երբ խոսել ենք, որ 18-ին փողոցներում են, բայց հիմա Արցախի հարցն է։ Հիմա ինչու են լուր։ Քաղաքականություն, հայտարարելով քաղաքականություն, որ քաղաքականությամբ չես զբաղվում, դու զբաղվում ես քաղաքականությամբ, ուղղակի պարտավորական քաղաքականությամբ եւ հարմարվողների քաղաքականություն է դա։ Սուտ է, դուք տանը ձեր խոհանոցներում, ձեր արվեստանոցներում դուք մի ասեք, որ չեք շոշափում այդ թեմաները, որոնք որ կատարում են։ Ես չեմ հավատում, որ այդ մարդիկ, ովքեր որ այսօր սուս են եւ ինչ-ինչ պատճառներով վախենում են խոսել կամ կարող է խոսում, բայց այս խոսքը տեղ չի հասնում եւ դրանք ավելի են, բայց քաղաքականությունով չզբաղվելը ինքը իրանով քաղաքականություն է, պարտվողական քաղաքականություն է, հարմարվողական քաղաքականություն է։ Բայց այս իրավիճակում ստեղծագործող մարդու համար հնարավոր է ամեն ինչ մի կողմ դնել եւ զբաղվել ստեղծագործելով։ Ես ինքը ստեղծագործ մարդ եմ, Աստված էլ շնորհ ինձ տվել է, բայց դա չի նշանակում, որ եթե ես ստեղծագործում եմ, ես պետքա ավիրակների վրա ստեղծագործեմ։ Ելում համար եմ ստեղծագործում, եթե ինձանից հետո ավիրակն եմ մնում։ Եթե ես հետո չկարողանամ իմ իսկ ստեղծածը որևէ մեկին ցույց տալ այն մարդկանց, ովքեր որ ինձ շրջապատում են, իմ հարազատներին, իմ հայրենակիցներին, իմ ազգակիցներին, ում է պետք այդ ամեն ինչը։ Դա կարծում եմ ամենասխալ դիրքորոշումն է, որը որ կա։ Ես քաղաքականությունով չեմ զբաղվում, ամենասարսափելի քաղաքականությունով զբաղվելու ձևերից մեկն է։ Ինչ մշակութային գործեր են ստեղծում, երբ որ հայկական մշակույթը իրենց աչքի առաջ ոչնչացվում է։ Ու միգուցե իրանք չեն էլ առանձնապես դասում իրանք, նույնիսկ միգուցե այսօրվա աշխարհի տենդենցիան միանգ աշխարհի մարդիկ են աշխարհի, բայց ցանկացած ազգ, ցանկացած պետություն ներկայանալի այդ մշակույթով առաջին հերթին։ Իհարկե։ Իհարկե։ Կամ էլ իլյուզիաների մեջ են գտնում, որ այդպես դե լավ, ի՞նչ եք վախացնում։ Ահա, լավ առնելու ամեն ինչ։ Ելի է դեկորը։ Գնանք աշխատենք։ Աշխատենք, երկենք, պարենք, փառատոնների մասնակցենք։ Չհասկանալով, որ ելի եմ ասում, այդ գլոբալ դավաճանությունը, որը որ տեղի է ունենում, գաղափարների դավաճանությունը, նույնիսկ մեր ազգն էլ դնենք մի կողմ, մարդը, մարդկությունը
դավաճանում է իր գլխավոր պրինցիպներին, գլխավոր սյուներն են քանդվում այսօր մարդկության եւ լինել մասնակիցը դրա, կարծում եմ նամանավանդ մտավորականներ կամ մշակույթով զբաղվող մարդեր մարդկանց համար ամենամեծ պատիժն է, ամենամեծ դավաճանությունն է եւ ավելավ պայքարի մեջ մահանաս այդ ավիրակների տակ, քան հետո լինես այն մարդը, որը որ ամաչի նրա համար, որ սուս է մնացել, այն մարդը, որը որ աչք է փակել քո իսկ հարևանի մահվան կամ ոչնչացման վրա, պետականության եւ պետության վաղճանի վրա աչք ես փակում եւ ինքնախապեությամբ ես զբաղվում, որ դու երաժշտություն ես գրում կամ նկար ես նկարում։ Ես ինքը ստեղծագործող մարդ եմ եւ ես առիթ կարծում եմ շատ քիչ եմ բաստանում, հա, առիթ դրա մասին խոսելու։ Եվ գտնում եմ ժամանակ դրան անդրադառնալու եւ խոսելու դրա մասին։ Շատերն էլ գուցե սպասում են իշխանապողության, ինչպես ասում են, հոտն առնեն եւ նոր սկսեն դիրքորոշում հայտնել։ Այդ դեպքում երբ սկսեն խոսալ, մենք հասկանանք, որ իշխանապողությունը մոտիկ է։ Եվ վերջում այս իրավիճակում Արմեն Աշոտյանին կալանավորելով, ինչ խնդիր փորձես լուծել իշխանությունը, եւ ի դեպ այսօր Արմեն Աշոտյանի ծննդյան օրն է, այո, եւ նա գտնվում է կալանավայրում։ Ես շնորհավորում եմ Արմենին, ես մաղթում եմ իրան այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա, արդեն մեծ, շատ մեծ, շատ մեծ գաղափար կա այն ամիջի մեջ, ինչ որ Արմենը անում է, շատ կարևոր գործ է անում եւ նա շարունակում է իր աշխատանքը, թեկուզ հիմա լինելով փակված եւ այլն։ Արմենի ինտելեկտուալ տեսակը այսօր ամենամեծ խնդիրն է ներկայիս իշխանության, իր այն ինֆորմացիան, որը որ նա հասցնում է հասարակության, այն կապերը, որոնք որ ունի Արմեն Աշոտյան արտաքին աշխարհում, որ ստանում է այդ ինֆորմացիան, ստանում է այն ինֆորմացիան, նույնիսկ փակ ինֆորմացիան, որը որ նայել է, միշտ ասում, որ կան աղբյուրներ, որոնք որոնց ես անդրադառնում եմ եւ իրանցից ինֆորմացիան թե մեզ է փոխանցում, մենք հասկանում ենք, որ կան նաեւ ինչ-որ ինֆորմացիա, որ նա չի կարող փոխանցել այսօր մեզ, եւ այդ վախը միմիայն վախն է, որ իշխանությունը ստիպում է Արմեն Աշոտյանին եւ իր նմաններին բայել փակի տակ եւ իրենց արևին փորձում են լրացնել Արմենի նման անհատների։ Ես մաղթում եմ Արմենին քաջ առողջություն, այս միջակում մենք շատ կարծում եմ վախենալու բաներ չեմ ուզում, բայց ամեն դեպքում անհանգստանալու առիթ շատ ունենք։ Արմեն Աշոտյանի նման մարդիկ իսկապես մեծ վտանգ են ներկայիս իշխանության եւ Նիկոլի անձամբ։ Քաջ առողջություն եմ մաղթում Արմենին եւ թող պինդ լինա ինչպես որ կա եւ արագ ազատում նրան եւ պայքարին միանալու, ինչպես որ նա միշտ կար։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքրելուց համար։ 168 TV եթերում Regional, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ հետեւեք մեր հետագա թողարկումներին։